կամ բաներ, որ վաղեմության ժամկետ չունեն։ Անցյալն անվերադարձ է։ Ներկան ես պահնա, ու էլի անցյալ կդառնա։ Ու մեզելի հիշողություններ կմնան։ Իսկ ապագան, ապագան երևի ենա, թե ինչ ենք անում կամ ինչ ենք անելու։ Գրիգ, ես քեզ խնդրում եմ, չանես այնպիսի բան, որի համար մենք հետո բոլորս զղջանք։ Հանգիստ էր, ես գիտեմ ինչ եմ անում։ Ես գիտեմ, որ դու գիտես ինչ ես անում, հենց դրա համար էլ վախենում եմ։ Լսի Մարո, ես հիմա չեմ պատրաստում սպանեմ ոչ աղջկան, ոչ էլ այդ լագոտին։ Իմ համար կարևոր է, որ դրան բերեմ կանգնեցնեմ հորողբերոս դեմը, որ հորողբերոս աչքերը գոնե բացի իր աղջկան տենա, չնայած որ նա ընդհանրապես արժանի չի։ Մի պահ ինձ թույլ տվեցի մտածել, որ երջանիկ ես, որ անգամ եթե հիմա դժվար է, այդ հանուն եմ բանիա, որ դու գոնե երջանիկ լինես։ Ու հիմա էլի վախ, էլի վախ, ինչ ալինելու, երբ որ հրոն իմանա, աստված իմ ինչ ալինելու։ Արկոն էր զանգել։ Հիմա ինչ էր ասում։ Քեզ էր ուզում։ Ասում էր, եթե կապի դուրս գամ հետդ, ասեմ, որ Թամարի պապան վատ է, մահամերց ու հիվանդանոցում է։ Ինչ։ Ես դու չես մրսում։ Ինչ ես դուրս եկել։